Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Երբ եք ավարտում։ Երևին ամսից ավարտում։ Ահա, շատ լավ։ 80% կառավարությունն ա ծրել 20%-ը համար։ Երբ մանկապարտեզ։ Բարև ձեզ։ Մանկապարտեզ է կողուն է։ Թորնիկ, հա? Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Թորնիկ ունեք մանկապարտեզ գնացող։ Ահա, շատ լավ։ Շատ բարև ձեզ։ Տեսա, տեսա։ Ուղղակի ճնասած ունենք, բայց հետո չի եթում։ Դե բայց ասա որ մարդը քան տարի է։ Երկուս։ Քանի երեք տարի։ 5։ Ո՜։ Մոդալներս, հա, ես դեի դատավիճքն եմ։ Այսինքն, բայց ի ոչ մեկ մարդ ապացուցի չտարի։ Չէ, դե դպրոց են արդեն, հնակ բստիկն ա մնում։ Աստված պահ, սարի։ Բարև ձեզ։ Նկատում եմ կապարտես չէ դպրոց է։ Բա որտեղ եք ֆուտբոլ խաղը։ Դաշտում եմ, դաշտում։ Լավն ա։ Նոր վերանորոգ հաս դպրոց ա էլի։ Բարև։ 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 Բարև։